Երևանի վարչական շրջան կատարած աշխատանքային շրջայցի շրջանակում քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է Նիկոլ Դուման ընկերություն, հետևել մայրաքաղաքի արտաքին կահավորման բաղադրիչների արտադրման գործընթացին, ինչպես նաև քաղաքային կահույքի ձևավորման նոր լուծումներին։ Հայկական ոչն է, որը դեռ դարեր շարունակ է եկել եւ վերջի տարիներին թե մեր երևանցիների կողմից, թե Երևանի հյուրերի կողմից նկատելի է դարձել Երևան քաղաքի կահավորումը։ Հաջորդ տարիներին քայլեր են ձեռնարկելու մեր մյուս վարչական շրջաններում կահավորել, եւ սա նաեւ մասնավորին են կոչանում, որ մասնավորն էլ մասնակից դառնա։ Հարկ է նշել, որ Երևանն այսօր կահավորված է ավելի քան 3000 հարմարավետ նստարաններով, որոնք տեղադրված են ինչպես մայրաքաղաքի փողոցներում, այնպես էլ այգիներում եւ բակային տարածքներում։ Բացի այդ, տեղադրվել են ավելի քան 2000 աղբամաններ եւ 300-ից ավելի անվճար հայտարարությունների ցուցատախտակներ։ Երևանի փողոցներն ու մշակութային կենտրոններն ուղենշող նոր ցուցանակների տեղադրման աշխատանքներն էլ արդեն սկսված են, եւ այսօր այդպիսի 65 ցուցանակներ կան տեղադրված։ Ընկերության տնօրեն Կարլեն Գևորքյանը տեղում քաղաքապետ Տարոն Մարգարյանն է ներկայացրել նաեւ այն նստարաններն ու աղբամանները, որոնք օրեր անց պետք է տեղադրվեն մայրաքաղաքի փողոցներում։ Շնորհակալություն հայտնելով այցելության համար Նիկոլ Դուման ընկերության տնօրենությունը, քաղաքապետին է նվիրել գեղարվեստական յուրօրինակ լուծումներով ժամացույց եւ Երևանի զինանշանը, որոնք, ինչպես նշել է Տարոն Մարգարյանը, շուտով կտեղադրվեն երևանյան փողոցներից մեկում։